Սիրելի ծնողներ եւ աշակերտներ, կիսվեմ ձեր հետ հիշողության եւ ուշադրության զարգացման մի քանի օգտակար տեխնիկաներով, որոնք որ կարող եք կատարել տան պայմաններում։ Ամեն օր գրեք ձեր ոչ հիմնական ձեռքով։ Եթե աչքիկ եք, գրեք ձախ ձեռքով, եթե ձախլիկ եք, գրեք աջ ձեռքով։ Երբ որ կհմտանաք ոչ հիմնական ձեռքով գրելու մեջ, ապա սկսեք գրել երկու ձեռքերով միաժամանակ։ Ընդ որում, սկզբից կարող եք նույն ուղղությամբ գրել, երբ որ ավելի հմտանաք, կիսեք edge-ը եւ երկու ձեռքերով զուգահեռ արդեն հակառակ ուղություններով գրեք եւ անգամ կարող եք փորձել հայելային գիրը։ Եթե աչքիկ եք, սրճեփը ձախ ձեռքով բռնեք, ձախ ձեռքով խառնեք, ձախ ձեռքով խոզանակը բռնեք եւ խոզանակեք ձեր ատամները։ Տան պայմաններում մեկ այլ օգտակար վարժություն՝ բարերը հակառակ արտաբերելը։ Նայեք ձեր շուրջ բոլորը եւ բարձրաձայն արտասանեք։ Օրինակ՝ մատիտ, տիտան, վարագույր, ռյուգարավ, համակարքիչ, ջրիգական, մահ, սկզբի համար ընտրեք միավանք կամ երկվանք բառերը, որպեսզի հեշտ լինի։ Վերջին վարժությունը նախատեսված է կանանց համար։ Երկու ձեռքերով գունավորեք ձեր թարթիչները։ Եկեք միասին փորձենք։ Երկու ձեռքերով փորձեք գունավորել ձեր աչքերը։ Համ զարգացնեք ձեր գլխուղեղի աջ և ձախ կիսագնդերի զուգահեռ աշխատանքը, համ էլ խնամեք ժամանակը։ Ու մեր շահեկան առաջարկը ձեզ 20 էջից կազմված օգտակար վարժություններ ենք կազմել ուշադրությունը հիշողությունը զարգացնող ձեր և ձեր երեխաների համար։ Վճարը այնպես ենք սահմանել, որ յուրաքանչյուրին հասանելի լինի, ընդամենը 1000 դրամ։ Մեկնաբանություններում գրեք բացառիկ առաջարկ, մենք ձեզ ուղարկենք մասնակցության պայմանները։